Հակվել են եկեղեցիների խորանների վարագույրները, սկսվել է մեծ պահքը։ Այն ներհայեցողության ապաշխարության շրջան է քրիստոնյայի համար։ Քրիստոս ինքը պահեցողության առաջին օրինակը ցույց տվեց, երբ ծոմապահությամբ 40 օր ապաշխարեց անապատում։ Հոգևոր հայրերը կարծում են, որ տարվա այս շրջանը լավագույն առիթ է քրիստոնեական առաքինություններ դրսևորելու, մաքրագործվելու և Աստծուն մերձենալու։ Եկեղեցին մեծ պահքի շրջանում հատուկ արարողակարգեր է սահմանել, նաև հատուկ աղոթքներ, որոնք կատարվում են հենց այս շրջանում։ Օրվա բոլոր 9 ժամերգություններն անում ենք, առավոտյան 7 ժամերգություններ, ուրեմն գիշերային ժամերգությունից սկսած, մինչև երեկոյանը, որ կատարվում է որպես միջօրեի, և երեկոյան 2 ժամերգություններ, խաղական և հանգստյան ժամերգություններ, որոնք նույնպես խաղական ժամերգությունը հավելված է հատվածով, որը միայն մեծի պահոց շրջանում է արվում։ Արարողակարգերը միտված են աղոթական վիճակում պահելու և լիցք զորություն հաղորդելու հավատացյալին։ Տեր Գրիգոր քահանան հորդորում է պահեցողության ընթացքում ամեն մի քայլ սիրով, պատրաստականությամբ անել։ Լավագույն օրինակն է, ուրեմն, Աբելի և Կայենի պատմությունը։ Երկուսն էլ ընծա էին բերում Աստծուն, բայց Աբելի համար այդ ընծան սիրո արտահայտություն էր, ինքը ընտրեց իր լավագույն գառնուկը և սիրով տարավ Աստծուն ընծայելու, և ընդունելի եղավ այդ ընծան։ Մինչդեռ Կայենի համար դա կարծեք թե մի պարտականություն էր, որ պիտի աներ, ընդունելի չեղավ։ Պահքը կամքը զորացնելու, կոփելու լավագույն շրջանն է համոզված է Տեր Հայրը։ Սա մի ընթացք է, որտեղ ամեն ոք ինքն է որոշում, ինչպես անցնել այդ 40 օրը։ Եկեղեցու հայրերը պատգամում են պահոց օրերին սնվել կենդանի հացով, Աստծո խոսքով։ Այն ենթադրում է հոգևոր գրականության ընթերցում, ինքնաքննություն, հոգևոր զարգացում, որի պսակը Սուրբ Հարության տոնի խորհրդին հաղորդակից դառնալը պետք է լինի։ Լուսինե Բալյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։Քանդակագործ Գետիկ Բաղդասարյանի, ճարտարապետ Ջիմ Թորոսյանի հեղինակած հուշարձանը Աշտարակ քաղաքի հրապարակում տեղադրվել է 2009 թվականին։ Ներսես Աշտարակեցի կաթողիկոսի արձանը դարձել է յուրահատուկ խորհրդանիշ քաղաքի համար։ Աշտարակեցու անունն է կրում հրապարակը, դպրոցը և փողոցը։ Փետրվարի 13-ին Աշտարակ քաղաքի բնակիչները նշում էին կաթողիկոսի ծննդյան օրն ու մահվան տարելիցը, որը նաև համընկնում էր Տիառնընթ առաջին աղխատոնակին։ Դպրոցականները ներկայացրին կաթողիկոսի կենսագրությունը, ապա թեմի հոգևոր դասը անդաստանի կարգ կատարեց, օրհնեց աշխարհի 4 ծագերը։ Աշտարակ քաղաքում քահանայի ընտանիքում ծնված ապագա կաթողիկոսը հայ ազնվական գերդաստանից էր։ Սովորել է Էջմիածնի ժառանգավորած դպրոցում։ 1808 թվականին Ներսես Աբեղան ընտրվում է նորաստեղծ սինոդի կազմում։ 14 թվականին Ներսես արքեպիսկոպոսը նշանակվում է Վրաստանի թեմի առաջնորդ և տեղափոխվում Թիֆլիս։ 1824 թվականին արքեպիսկոպոսը Թիֆլիսում հայկական դպրոց է բացում, որը հետագայում կոչվում է Ներսիսյան։ Ինքը պատմության մեջ մտավ Ներսիսյան դպրոցով։ Եվ գիտենք պատմությունից, ինչքան ազնվորություններ դուրս եկան Ներսիսյան դպրոցից, հենց իր ջանքերի շնորհիվ, հենց իր անձի շնորհիվ։ Եվ ինքը սրանով փաստեց, որ մարդը լիարժեք անհատականություն է ունենում այն դեպքում, երբ որ հոգին, միտքը և մարմինը այսպես ներդաշնակ են իրար հետ։ Միտքն էլ կրթելու օրինակը տվեց Ներսիսյան դպրոցի օրինակով, հոգին կրթելու օրինակը տվեց իր ոգեղինությամբ, և մարմինը կրթելու և մարմինը հարկ եղած դեպքում ազգի ու եկեղեցու համար դնելու օրինակը տվեց իր այդ հայտի պատմական դեպքերի ժամանակ, իր կազմակերպչական ճիղով։
Վրաստանում գտնվելու տարիներից սկսվում է Ներսես Աշտարակեցի Գորսչի ազգային և քաղաքական բուռն գործունեությունը։ Ռուս-պարսկական պատերազմի ժամանակ նա կազմակերպում է հայկական կամավորական խմբեր, անձամբ մասնակցում Երևանի Էջմիածնի Սարդարապատի ազատագրմանը։ Երևանի գրավումից հետո նշանակվում է երկրամասի ժամանակավոր վարչության անդամ, նշանակալի դեր է կատարում Պարսկաստանից հայերի ներգաղթը կազմակերպելիս։ Ռուսաստանի հովանավորության ներքո հայկական ինքնավարություն ստեղծելու Ներսես արքեպիսկոպոսի ձգտումները հարուցում են ցարական կառավարության դժգոհությունը և նա հեռացվում է այս Կովկասից, նշանակվելով նոր Նախիջևանի և Բեսարաբիայի հայոց թեմի առաջնորդ։ Ներսես Աշտարակեցին պատմության մեջ մնացել է իբրև պաշտպան հայրենիաց, այսինքն հայրենիքի պաշտպան։ Եվ դա պատահական չէր, որովհետև 19-րդ դարի հայտնի դեպքերի ժամանակ ինքներ, որ կազմակերպիչի, ոգևորիչի դեր էր ստանձնել ու իր օրինակով ցույց էր տալիս։ Զենքն ու խաչը, ինչպես որ մշտապես մեր եկեղեցու սպասավորները անում են, զենքն ու խաչը ձեռքին ազգի և հավատքի պաշտպանության համար կանգնած էր։ Ընտրվելով կաթողիկոս, Աշտարակեցին վերադառնում է Էջմիածին, պայքարում հայ եկեղեցու նկատմամբ ցարական կառավարության ոտնձգությունների դեմ, զբաղվում հասարակական, կրթական և շինարարական գործունեությամբ։ Կաթողիկոսը վաղարշապատում հիմնում է ընդարձական տար, նրա ջանքերով կարգավորվում են Մայրաթորի և Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքարանի հարաբերությունները։ Ամենայն հայոց կաթողիկոսին հարգանքի տուրք մատուցելուց հետո աշտարակցիները հոգևոր դասի ուղեկցությամբ թափորով շարժվեցին դեպի հին շուկայի տարածք։ Թափորը կանգ առավ այն վայրում, ուր ժամանակին կանգուն է եղել Սուրբ Ամենափրկիչ եկեղեցի։ Նորապսակների օրհնության կարգ կատարվեց։ Շուրջ 30 նորապսակներ էին մասնակցում արարողությանը։ Նորապսակների համար նաև նվերներ էին պատրաստել։ Ազգային նախշազարդերով գլխարկներ բաժին հասան բոլոր նորապսակներին։ Միջոցառման կազմակերպիչները չէին մոռացել նաև տոնին բնորոշ առած սեղանների, ազգային ուտեստների մասին։ Սիրիահայ և կանադահայ երիտասարդ զույգը ներկաներին հյուրասիրում է սիրիական քաղցրավենիք։ Աղանձը ևս տոնի կարևոր բաղադրիչն է, առատության և հարստության նշան է։ Պախլավա, այստեղ հալվայի նման ինչ որ ղուրաբիա, ասում ենք մենք սիրիահայերը։ Մեկ է ունենք ճիրեր, սաղ դունի պատրաստված։ Տոնական միջոցառումը ամբողջացրին աշտարակի հայորդաց տանսաներն իրենց ազգային երգու պարով։ Անուշ Առաքելյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։Տիարնընթ առաջի խարույկը վարվեց նաև վիրահայոց թեմում տոնակատարությունը Վրաստանի հայաբնակ տարածաշրջանների և մայրաքաղաքի եկեղեցիներում սկսվեց փետրվարի 13-ի նախատոնակով։ Թբիլիսի Սուրբ Գևորգ առաջնորդանիստ եկեղեցում վիրահայոց թեմի առաջնորդի հանդիսապետությամբ և հոգևոր դասի մասնակցությամբ երեկոյան ժամերկությունից հետո կատարվեց անդաստանի արարողություն, օրհնվեցին աշխարհի 4 կողմերը և մոմերը իբրև Քրիստոսի լույսի խորհրդանիշ։ Ժողովուրդը իրենց ձեռքերին մոմերով, ջահերով դուրս ելավ տեսնելու, թե ինչ է կատարվում դրսում, և տեսան, որ մանուկ Հիսուսին են բերում եկեղեցի։ Եվ այս գեղեցիկ ավանդությունը մեր եկեղեցու և մեր ժողովրդի մեջ դարձավ մեծ տոնախմբություն։ Հայ ժողովրդի սիրելի տոնը Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ հայտարարվել է նորապսակների օրհնության օր։ Եկեղեցում էին գտնվում այն ամուսնական զույգերը, որոնք պսակադրվել էին անցած 1 տարվա ընթացքում։ Շատ լավ օր էր ու իսկապես տոն մեզ բոլորիս համար։ Հատկապես կարևոր էր, որ այսօր օրհնություն ստացանք։ Ուղղակի հրաշալի է, որ նման միջոցառում եղավ, պիտի աշխատենք ավելի հաճախ գալ այստեղ։ Շատ լավ տոն է, հասկացանք նաև, որ պետք է գանք ոչ միայն տոներին, այլև կիրակի օրերին։
երբ չի ստացվում գալը, միշտ շատ ենք ափսոսում։ Հավաքվածներին ողջունեց Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը, տոնի առիթով փոխանցեց ամենայն հայոց հայրապետի օրհնությունը և շնորհավորանքը։ Թեմակալ առաջնորդը հորդորեց հավատարիմ մնալ ավանդական և հոգևոր տոներին, համախմբված հայ առաքելական Սուրբ Եկեղեցու շուրջ պահել ու պահպանել ազգայինը։ Տիառնընդառաջի տոնը հանդիսությամբ նշվեց նաև Հավլաբարի Սուրբ Էջմիածին եկեղեցում, այստեղ նույնպես վառվեց ավանդական խարույկը։ Քաղաքի երկու թաղամասերում գտնվող հայոց եկեղեցիներում տոնն ավարտվեց հրավառությամբ։ Հոգևոր սպասավորների նախաձեռնությամբ և խաչքավորներ Յուրի Երեմյանի ու Կարեն Սարգսյանի աջակցությամբ կազմակերպված հյուրասիրությամբ։ Բաթումի Սուրբ Փրկիչ եկեղեցում Արարատ քահանա Գումբալյանի կողմից կատարված նախատոնակի ժամերգությունից և նորապսակների օրհնությունից հետո վիրահայոց թեմի Ալեքսանդր Մանթաշյանց կենտրոնի գեղարվեստական խմբերի մասնակցությամբ ավանդական խարույկի շուրջ տրվեց տոնին նվիրված համերգ։ Փետրվարի 14-ին վիրահայոց թեմի գործող եկեղեցիներում տիառնընդառաջի տոնի կապակցությամբ մատուցվեց տոնական Սուրբ և անմահ պատարագ։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։Փետրվարի 13-ից 16-ը Երևանում քննարկվեց Գեղարդավանքի ժայռափոր կառույցների մեկուսացման և ջրահեռացման մեթոդաբանությունը։ Միջազգային այս խորհրդաժողովը նախաձեռնել էր Մշակույթի նախարարությունը, համագործակցելով Հայաստանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ազգային հանձնաժողովի և արտաքին գործերի նախարարության հետ։ Գեղարդավանքը Մայրաթոռի սեփականությունն է, որը որպես ազգային հարստություն գտնվում է պետության հոգացության ներքո։ 2000 թվականից այն ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Շուրջ 4 տարի է, ինչ վերականգնման գործընթացը ջրամեկուսացման ընթանում է։ Դա Հայաստանի Հանրապետության պարտավորությունն է, ինչ ինքը անում է իր հուշարձանների պահպանման գործում։ Այսօրվա գիտաժողովը զուտ տեսական է և կարծում ենք, որ այն օգտակար կլինի հետագայում աշխատանքները շարունակելու համար։ Ուրիշ խնդիր չկա, պարզապես սա պետության քաղաքականությունը հետևական իրականացնել պահպանվածության ապահովման աշխատանքներ, որը կարող է հուշարձանը փոխանցվել հարուստ ծերունին։ Մերի Դանիելյանը պատմում է Գեղարդավանքում իրականացված աշխատանքների մասին։ Տեղացի մասնագետներն ուսումնասիրել են ժայռերը, աշխատանքներն իրականացնելու համար ստացել են համապատասխան շաղախ։ Ի դեպ, վանքի ներսում հետքեր չկան, քանի որ ջրամեկուսացման աշխատանքներն արվել են արտաքին մակերևույթի վրա։ Աշխատանքները կատարվել են 2015 թվականին։ Եվ հիմա մենք ներկայացնում ենք կատարված աշխատանքը։ Իսկ հետո արդեն երկրորդ փուլը, այսօր օրվա երկրորդ կեսին կներկայացվի նաև Գեղարդավանքի վանքային այդ կառույցի, բոլոր կառույցների վրա ներկայացված կատարված նախագիծը, ինչ ենք առաջարկում Գեղարդավանքում կատարել։ Գիտաժողովին մասնակցեցին նաև Իտալիայից հրավիրված մասնագետները։ Դանիելե Սպիցիկինոն ներկայացնում է բնապահպանության և հետազոտությունների բարձրագույն ինստիտուտը։ Մեծ փորձ ունի ժայռափոր կառույցների մեթոդաբանության մշակման գործում։ Գեղարդավանքում չեմ եղել, կգնանք վաղը, բայց կարդացել եմ այս ժայռափոր կառույցի մասին։ Ինչպես մյուս ժայռափոր կոմպլեքսները, սա նույնպես մեծ խնդիր կարող է ունենալ։ Գիտենք, որ հուշարձանը փորվում է ժայռի մեջ, քանի որ ժայռը հեշտ է մշակվում, շատ փխրուն ապար է։ Դրա հետագա պահպանումը և վերականգնումը պահանջում է համապատասխան տեխնիկական միջամտություն։ Ողջունելի է ամեն մեթոդաբանական նշանակություն ունեցող ձեռնարկ, որը միջազգային մասնագետների աջակցությամբ հնարավորություն պիտի ստեղծի մեր մասնագետների համար ավելի ուշադրությամբ և սրտացավությամբ իրականացնելու այն վերականգնողական աշխատանքները, որոնց արդյունքում մեր հինավուրց ծվանքերի կյանքը շարունակական պետք է լինի։ Երկօրյա կոնֆերանսի քննարկման նյութերից էին նաև հետազոտությունները, ուսումնասիրությունները, որոնք կօգնեն կողմնորոշվել տեխնիկական միջամտության մեթոդները մշակելիս։ Ժայռափոր կառույցների ամրակայման և ջրամեկուսացման քննարկվող մեթոդները, ներկայացված զեկուցումները կհրատարակվեն առանձին տեղեկագրքով։ Արշալույս Բարսեղյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Տորոնտոյում եզրափակվել է կրոնական տարբեր դավանանքների պատկանող երիտասարդների և հոգևորականների հանդիպումների երկրորդ փուլը։ Մեկ շաբաթվա ընթացքում կանադահայոց թեմի առաջնորդի հովանավորությամբ
Հայ առաքելական եկեղեցու հարկի տակ հավաքվել են 17 կրոնի ներկայացուցիչներ, այդ թվում քրիստոնյա, հրեա, սիկխ և բուդդայական հավաքների նպատակն էր փոխանակել կրոնական գաղափարներն ու անդրադառնալ Կանադայի կրոնական բազմազանությանը։ Կանադահայոց թեմի նախաձեռնած «Նշենք մեր բազմազանությունը» միջկրոնական երիտասարդական ծրագրի իրականացումը հնարավոր է դարձել Կանադայի կառավարության օժանդակության շնորհիվ։ Միջոցառումը կազմակերպվել է համաշխարհային միջկրոնական համերաշխության շաբաթվա առիթով, որը 2010 թվականին հրճակել է Միացյալ ազգերի կազմակերպության գլխավոր վեհաժողովը։ Կանադահայոց թեմն այս ծրագիրը ձեռնարկել է Հայոց Հայրապետի տնօրինությամբ 2018 երիտասարդության տարի հրճակման համատեքստում։ Հավաքների մասնակիցներին իր օրնությունն է փոխանցել և երիտասարդների միջկրոնական երկխոսության զարգացման գործընթացը ողջունել թեմակալ առաջնորդ Աբգար եպիսկոպոս Հովակիմյանը։ Սրբազանը նշել է, ամեն կերպ ճանաչել ենք պայմաններ ստեղծել կերտելու և ամրապնդելու կրոնական համայնքները, հատկապես այդ համայնքների ներկայացուցիչ երիտասարդների միջև գոյացած կամուրջները։ Հանդիպումների առաջին փուլը կայացել է Մոնրեալ քաղաքում, հաջորդ հանդիպումները կլինեն Կալգարի և Վանկուվեր քաղաքներում։ Կրկին բարեկամական միջավայրում կհավաքվեն տեղական կրոնական համայնքների ներկայացուցիչները զարգացնելու բազմամշակութային երկրի երիտասարդական միջկրոնական երկխոսությունը։ Ծրագրի շրջանակներում ստեղծվելու են վավերագրական տեսանյութեր և կայքեջ։ Ուկրաինայի հայոց թեմի առաջնորդը մասնակցել է մեծ յոթնյակի երկրների դեսպանների հետ հանդիպմանը։ Կիևում դեսպանները հանդիպել են եկեղեցիների համաուկրաինական խորհրդի և երկրում գործող կրոնական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ համագործակցությանն ու տևական երկխոսությանն աջակցելու նպատակով։ Իրենց ելույթներում Ուկրաինայի հոգևոր գործիչներն ընդգծել են կրոնական համայնքների համախմբվածության կարևորությունը երկրում իրագործվող բարեփոխումների ընթացքում։ Կողմերը պայմանավորվել են շարունակել սկսված երկխոսությունը և համագործակցությամբ մասնակցել Ուկրաինայի հասարակական քաղաքական կյանքի տարբեր ոլորտներում տեղի ունեցող զարգացումներին։ Նիդերլանդների խորհրդարանի ստորին պալատը ճանաչել է հայոց ցեղասպանությունը, որոշում է կայացվել նաև երկրի պետքարտուղարի այս ապրիլին Ծիտեռնակաբերդի հուշահամալիր պարտադիր այցի վերաբերյալ։ Երկու նախագծերն էլ ներկայացրել է քրիստոնեական միություն կուսակցության պատգամավոր Ջոել Ֆորդուինդը։ Պատգամավորների մեծամասնությունը կողմ է քվեարկել։ Այս տարի ապրիլին Վան քաղաքում բացվելու է թանգարան, որտեղ ներկայացված կլինեն Վանի թագավորության, Ուրարտուի պատմությանը նվիրված գտածոներ և բացառիկ այլ նմուշներ։ Թուրքական լրատվամիջոցները հայտնել են, որ Վանի նահանգապետ և քաղաքապետի պաշտոնակատար Մուրադ Զորլուօղլուն հաստատել է լուրը, ասելով, որ թանգարանի բացումը վաղուց էր նախատեսված, հետաձգվել էր որոշակի խնդիրների պատճառով։ Թանգարանի դեռ շարունակվող շինարարությունը ֆինանսավորել է Թուրքիայի մշակույթի նախարարությունը։ Թանգարանը զբաղեցնում է շուրջ 54,000 քառակուսի մետր տարածք, ակնկալվում է, որ այն հանդիսանալու է Թուրքիայի ամենամեծ թանգարաններից մեկը։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։ ¶¶